Հայոց աշխարհ, Հայոց երկիր, Հայոց հող, լայն աշխարհում քո գրկի մեջ ապրեմ թող։ Ապրել, ապրել այնպես ապրել, որ սուրբողդ երբեք չզգա քո ավելորդ ծանրությունը։ Պարզեցու, զտիր քո հեռնեմ խառնակ, արգ քո թևերին տարինց ժամանակ։ Երնեք թե այս նոր տարին վերջ տար հայից ավելում, չարը կորչեր ու բարին բուն դներ մեր սրտերում։ Ու պոետներ, որ չեն բղծել իրենց շուրթերն անեցքով, պիտի գովեն քո նոր կյանքը նոր երգերով, նոր խոսքով։ Արցին բանկ, շնորհավոր ամանոր և Սուրբ Ծնունդ։